Բարև ձեզ, իմ սիրելի հայրենակիցներ, շատերդ ինձ դիմում էիք, թե ինչի լայվ դուրս չեմ գալիս, ինչի չեմ խոսում, կարոտել եք ինձ, ասեմ, որ եսը ձեզ եմ շատ կարոտել, և եկեք զրուցենք, քանի որ շատ ենք ուզում զրուցենք, իրար կարոտեցինք ինչ-որ, եկեք հիմա մի թեթև զրուցենք տարբեր թեմաների շուրջ, որ ես կարծում եմ այսօր իրոք մեր ուշադրության կարիք ունի, ուրեմն, առաջին հարցը, որ ես ուզում եմ ձեզ հետ քննարկեմ, դա, որ ես շատ հստակ տեսնում եմ, ինչպիսի մեծ, այսպես ասած, կանտորա է աշխատում պառակտման ոլորտում։ Ուրեմն, մենք տոնեցինք մեր հաղթանակը, բայց դրանով ամեն ինչ դեռ չի վերջացել, դրանով ամեն ինչ դեռ սկսվում է։ Քանի որ մենք նոր սկսում ենք կերտել այսպիսի մի պետություն, որ ուզում ենք լինի ժողովրդավարական, լինի արդար, լինի օրենքով, ուստի մենք բնականաբար պետք է ունենանք շատ, այսպես ասած, մեզ խանգարող հանգամանքներ։ Եվ ես դա հստակ այստեղ տեսնում եմ, շատ պառակտման մեխանիզմներ, որ գործադրվում է այսօր, չգիտեմ ինչ ուժերի միջոցով, չգիտեմ ինչպես, բայց ես հստակ ազդեցությունը այսօր հստակ տեսնում եմ։ Ուրեմն դրանցից մեկի զոհնել ես եմ, եւ եթե ուշադրություն դու դարձնեք, ոչ միայն ես եմ այսօր իմ հեղինակությունը դրված վարկաբեկվելու, այլ նաեւ այսօր մենք տեսնում ենք, որ Նիկոլ Փաշինյանի եւ նրա նորանշանակ նախարարների, այսպես ասած, հեղինակությանն են այսօր դրել վարկաբեկելու։ Ուրեմն եկեք նայենք, ինչ է կատարվում։ Կատարվում են բավականին շատ կոմենտներ, վարկաբեկող անձնական վիրավորանքի հասցնող կոմենտներ, կան կոնտեքստից դուրս էդիտ արած վիդեոներ, կամ ինչ որ մեկը ինչ որ ստատուս ա գրել, կոնտեքստից դուրս բերել են, դրել են եւ այլն, ինչ որ հարցեր են ապացուցում։ So, եւ մենք տեսնում ենք, որ սոցիալական ցանցերում այսօր կատարվում է մի մեծ, այսպես ասած, հակահարված հին կառավարության կողմից, որ բերում է իր վատ հետևանքներին։ Հիմա ինչ պետք է անի հասարակությունը։ Ես ասել եմ ու էլ եմ ասում, որ հասարակությունը պետք է շատ նորմալ վերաբերվի դրան։ Դա հետ հեղափոխությունից հետո կատարվում շատ նորմալ process է, ժողովուրդ ջան։ Ուզում եմ, որ հիստերիա չլինի social media-յում, էմոցիաներից զուրկ մնացեք, ավելի հանգիստ արեք, նորմալ է դա։ Այդ ամեն ինչը պետքա լինի, ես օրինակ այդ ամեն ինչը շատ նորմալ եմ նայում։ Ուրեմն պետքա հանգիստ նայենք, թե ինչ profile-ներից է կատարվում այդ provocation-երը։ Եվ նայեք, թե նրանց առաջին նկարները, որ գցել են, երբ են գցել։ Եթե դա կատարվել այս վերջին 6-7 ամսվա ընթացքում, ապա այդ պրոֆիլները պետք է անմիջապես ռեպորտ արվեն, որպես կեղծը քյանքներ, եւ այդ վարկաբեկող նյութերը նույնպես պետք է ռեպորտ արվեն եւ նրանք հեռացվեն, այսպես ասած, համացանցից, քանի որ այդ կես պրոֆիլների միջոցով այսօր շատ մարդիկ են հարվածի տակ։ Դա վերաբերում է նաեւ լրատվամիջոցներին։ Եթե նայեմ եք ինչ-որ լրատվամիջոցի եւ տեսնեք, դա ասենք մամուլ է եմն է, because մամուլում բոլորն էլ կարող են գնալ ինչ-որ նյութեր գրել, կամ ինչ-որ մեկի կարծիքն է, բլոգ է եւ այլն, շատ զգուշ եղեք կիսվելու այդ ինֆորմացիաները, քանի որ դա հնարավոր է, որ ճիշտ ինֆորմացիա չլինի, ես դիզինֆորմացիա, այսպես ասած, տարածվի։ So շատի պետք է հետևենք դրան։ Ուրեմն ես նաև շատ զանգեր եմ ստանում, հարցնում են բոյկոտի համար, ասեմ ժողովուրդ ջան, որ բոյկոտը հայտարարվել էր ամսի 1-ին, մայիսի 1-ին, հատուկ ծրագրով էր արտահայտվել, քանի որ 55 հոգի դեմ քվեարկեցին ժողովրդի տեխնացուին։ Մենք հայտարարեցինք բոյկոտ, ոչ միայն մենք, իդեպ ասեմ, բոյկոտ հայտարարված էր 2013 թվականից այստեղ Լոս Անջելեսի համայնքում, եւ մի քանի ուշ կազմակերպությունի կողմից դա ունեցավ իր նպատ, իր, այսպես ասած, արդյունքները ամսի 1-ի, ամսի 2-ին Երևանում։ Մենք տեսանք կրթության նախարարի, մշակույթի նախարարի հրաժարականը, ինչպես նաև ՀՀԿ-ի գործնական, այսպես ասած, թևի համաձայնությունը, որ նրանք քվեարկեն Նիկոլ Փաշինյանի օգտին, այսինքն բոյկոտ ունեցավ իր արդյունքները, եւ դրանից հետո բոյկոտը, այսպես ասած, ետ կանչվեց, ռեկալ արվեց, դրանից հետո ով ինչպես ուզում է, ասենք, եթե ինչու մեկ ուզում է բոյկոտել ինչ-որ բան, դա արդեն արվում է անձնական ընտրության, այսպես ասած, ազատ խոսքի իրավունքով, ազատ ընտրության, այսպես ասած, իրավունքով։ Հիմա ինչ վերաբերվում է, ինձ շատ են հարցում նաև Հարութ Փամբուխյանի հետ կատարված երևույթի մասին, ասեմ, որ իր դեմ կատարված բողոքի ակցիան, դա սպոնտան է, պլանավորած չէր, ինչպես փորձում են մեզ, այսպես ասած, այդ նույն կանտորան հավաստիացնել։ Նրան այնտեղ հրավիրել են դաշնակցություն կուսակցությունը, պրովոկացիան արվել նրանց արդեն մի քիչ առաջ Արմուշի միջոցով, որը ելավ բեմ, հայտարարեց, որ Պան Արմենիան, ես Արմենիան առաջին օրվանից եղել են ժողովրդի կողքի, որ դա այդպես չէ։
դաբարկություն առաջացրեց ժողովրդի շրջանում, եւ հետո բեմ բարձացվեց Հարութ Փամբուշյանը նրանց հրավերով իհարկե, եւ դա բնականաբան էր, որ պետք է ունենար այդպիսի ռեակցիա, քանի որ ժողովրդի մեջ շատ կային մարդիկ, որոնք համաձայն չէին, որպեսզի you know, հաղթանակի կիսեին այնպիսի երկիշներ, որ շարժման օրվանից երբեք չեն եղել ժողովրդի կողքին այս շարժման ընթացքում։ Այնտեղ կային շատ երկիչներ, երկչուհիներ, որոնք եղել էին շարժման կողքին 20 օրվա մեջ, եւ հաղթանակը պետք է կիսեին նրանք, այսպես ասած, բեմից, որ նրանց չհաջողվեց, նրանք չկարողացան ելույթ ունենան, եւ դա կարծում եմ, որ պետք է հրահրեր բողոք, ինչը որ եղավ, դա սպանտան արված ակցիա էր, եւ ազատ խոսքի իրավունքով բոլոր ակտիվիստները արեցին իրենց բողոքի ակցիան։ Okay. Սա անցանք։ Հիմա ես նկատում եմ նաև, այսպես ասած, լարվածություն սասնածրերի թեմայով եւ Նիկոլ Փաշինյանի հեղափոխական այս հատվածի թեմաներով այսպիսի շատ you know, լարվածություն եմ նկատում։ Եվ ես նորից կարծում եմ, որ դա արհեստածին ուրեմն լարվածություն է։ Եկեք չմոռանանք, որ այս հեղափոխությունը արել է երիտասարդությունը եւ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ իհարկե, որ ունեցել է հաղթանակ, հաջողություն, եւ ես գտնում եմ, որ երիտասարդությունն է արել այս հեղափոխությունը, նրան է պատկանում բոլոր հաղթանակի դափնիները, եւ ես գտնում եմ, որ հենց երիտասարդությունը պետք է լինի կառավարման ղեկավար օղակներում, ինչ որ մենք այսօր տեսնում ենք եւ նշանակումների ձևով, եւ ես համաձայն եմ այդ նշանակումների հետ, քանի որ եթե օրինակ վերցնենք Սփյուռքի նախարարին, որին այսօր շատ են քննարկում, եւ ես կարծում եմ, որ շատ սխալ են անում, որ քննարկում են, որովհետեւ նա ընդամենը 27 տարեկան լինելով հանդերձ կարողացել է այնպիսի մի հեղափոխության ծրագիր մշակել, որը ավարտվեց հեղափոխության միջոցով եւ հանեց կառավարությունից այնպիսի 30 տարվա կոռուպացված մի համակարգ, ինչպեսին հանրապետական կուսակցության ստեղծված իշխանություններ։ Այսինքն այս երիտասարդը ունի բավականին մեծ ինտելեկտ, նա շատ իմաստուն է եւ նա կարող է այսօր նույն հաջողությամբ նաեւ համախմբել Սփյուռքը եւ լուծել Սփյուռքում գոյությունացող տարբեր հարցեր, իսկ Հրանուշը, մեր նախկին, այսպես ասած, Սփյուռքի նախարարը, որը շատ մեծ քաղաքական, այսպես ասած, կարիերայով փորձ ուներ, ոչ մի բան չարեց Սփյուռքի համար, ոչ մի բան չարեց Հայաստանի Հանրապետության համար, եւ ես գտնում եմ, որ այդպիսի մարդիկ պետք է պարզապես չլինեն կառավարության մեջ, եւ նաեւ իտեղերը պետք է զիջենան երիտասարդներին, որոնք գալիս են այդ գիտելիքներով, գալիս են այդ you know, պատվաստացությամբ եւ գալիս են այդ գեղեցիկ հայնասիրական իրենց դրսեւորումներով։ Ուրեմն այսօր այս ամենով հանդերձ, նաև ես չեմ ուզում, որպեսզի լարվածություն լինի սասնածրերի նկատմամբ։ Եկեք չմոռանանք, ովքեր են սասնածրերը եւ ինչ կատարվեց այս ընթացքում։ Ուրեմն ասեմ, որ սասնածրերը Ժիրար Սեֆիլյանը այն մարդն էր, որ փորձում էր կանխել ապրիլի 1-ից 4 պատերազմը, եւ բերձորում ենք տեսանք դա ինչպես դիմավորեցին, ինչպես կանխեցին դա, եւ չմոռանանք, որ նրանք ենթարկվեցին հարցակման, չմոռանանք նրան այն անարդար ձերբակալությունների մասին, Անդրեաս Ղուկասյանը, Գևորգ Սարաֆյանը եւ այլն, եւ դրանից բխող հետևանքները սասնածրերի այդ օպերացիան, որ կատարվեց։ Եկեք չմոռանանք, որ այս մարդիկ ազգային հերոսներ են, նրանք պատերազմի մասնակիցներ են, եւ ինչ էլ որ լինի, հայազգի երբեք չպետք է մոռանա իր հերոսներին, եւ չպետք է լինեն այն կոմենտները, որ ես կարդում եմ։ Ես գտնում եմ, որ երկու ճամբարներից էլ իրենց շատ սխալ պահող մարդիկ կան, եւ ես կոչ եմ անում համերաշխության, եւ կոչ եմ անում, որպեսզի մենք չմոռանանք, ինչ ենք հավաքվել, այսպես ասած, եւ ինչ ենք մենք այսօր կերտում։ Մենք այսօր կերտում ենք ժողովրդական երկիր, կերտում ենք ժողովրդական եւ մի պետություն, որը նոր է դեռ, շատ աջակցության կարիք ունի, եւ ասեմ, որ այդ ժողովրդական պետության մեջ օրենքը պետք է լինի գերակա։ Այսինքն ամեն ինչ պետք է լինի օրենքով։ Չպետք է լինի կաշառքի ոչ մի երևույթ։ Այսինքն պետք է ձերբակալվեն եւ կաշառքտվողները եւ կաշառք վերցնողները։ Այսօր մենք ունենք շատ հստակ, այսպես ասած, պետք ունեցող մի քայլեր, որ պետք է արվի։ Օրինակ Նիկոլ Փաշինյանը միտեղից մյուսը միջով գնում է, Ժորժ ջան, 80-ատ նամակ եք տալիս։ Հասկանում եմ, բնակարանի կարիք կա, օպերացիայի կարիք կա, ամեն ինչ շտապա, իրոք, շտապա։ Բայց այսօր մեր գերակա խնդիրը ստեղծել մի նոր, այսպես ասած, ընդրական մեխանիզմ, սահմանադրական, ընդրական նոր օրենքներ, որով կապահովի թափանցիկ ընտրություններ եւ կլինի ժողովրդավարական ընտրությունների պլատֆորմ, որով մենք համուզված կլինենք, որ մենք ընտրում ենք ազգային ժողով, որը ընտրված կլինի ժողովրդի կողմից։ Սա գերակա հարց է այսօր։
Այսօր ամեն քայլ պետք է արվի, մենք ամեն ինչը պետք է աջակցենք նոր կառավարությանը, ժամանակավոր կառավարությանը, որպեսզի ստեղծվի սա։ Եվ դրանից հետո կլինի ազգային ժողով եւ ամեն ինչը կլինի օրենքի սահմաններում։ Այսինքն այդ ամեն հարցերը կարող են գալ հետո։ Կան այսպես ասած առաջնային խնդիրներ եւ երկրորդական խնդիրներ։ Եւ առաջնային խնդիրները ոչ միշտ են, որ մեր անձնական շահերից բխող խնդիրներն են։ Այսինքն առաջինը պետք է լինի պետությունը, ժողովուրդը, պետք է դրվի գերակա որպես, ամեն ինչ պետք է լինի օրենքի սահմաններում եւ պետք է լինի դրվի ժողովրդի շահը առաջնային։ Այսով այսպեսով հանդերս նաեւ ես գտնում եմ, որ սասնած ծրերի հանդեպ շատ թյուր կարծիք կա այսօր հասարակության մեջ, եւ ես չեմ գտնում, որ դա տեղին է, կարուցողական է կամ պետք է։ Այսօր մենք պետք է լինենք ավելի կարուցողական, ավելի հանդուրժող, ավելի իրար սիրով մի խոսքով հասկանալով, որ որից հետո է եւ ով է այստեղ, եւ որպեսզի մեզ չկարողանան պարակտել։ Հիշեք, թշնամին քնած չէ, թշնամին դեռ կառավարության մեջ ունի շատ լծակներ, ունի շատ իշխանություն, եւ մենք այսօր պետք է այնպես անենք, որպեսզի մենք կանգնած լինենք Նիկոլ Փաշինյանի կողքին, եւ սասնատրերը նույնպես պետք է լինեն այսօր Նիկոլ Փաշինյանի, you know, կողքին կանգնած, եւ պետք է իրենք, այո, պետք է մասնակցեն ժողովրդավարական այս կառավարման կառավարության հիմքերի ամրապնդմանը, ինչպես նաև պետք է ներգրավեն երիտասարդությունը, որովհետև վերջի վերջո այս հաղթանակը կերտել են նրանք։ Ուստի ես կոչ եմ անում բոլորիս, որպեսզի մենք մի քիչ ավելի համբերատար լինենք, ավելի հանգիստ նայենք ամեն ինչին, ամեն մի ստիս բանը չվերածենք դրամայի, հիստերիայի, եւ ուշադիր լինենք, մեզ ինֆորմացիայով չթողենք խաբեն։ Ուշադիր լինենք, ինչ ինֆորմացիա ենք մենք լսում եւ ինչ ինֆորմացիա մենք պետք է ուշադրություն դարձնենք։ Եթե տեսնեք Վարկաբեկով ինչ-որ նյութ է, թեկուզ եթե ՀՀԿ-ի մասին է, արդեն կարիք չկա, ուղղակի անցեք, անցեք ուղղությամբ, որտեղ այսօր մենք ավելի պետք է լծված լինենք կառուցողական խնդիրների շուրջ, քան ասենք Վարկաբեկով, այդ ժամանակներն արդեն անցավ, հիմա արդեն պետք է մենք կառուցենք։ Դրա համար ես նորից կոչ եմ անում ուշադիր լինել, ինչ պրոֆիլներից են այդ ինֆորմացիաները կիսվում, թեկուզ լավ իմիջալուց ասեմ, այսպեսի մեխանիզմ կա, նրանք սկզբից կարող են ընդդիմություն հանդես գալ, ինչպես կտեսակ արդեն Նիկոլ Փաշինյանի անունով շատ էջեր են ստեղծվել, որտեղ գովերքում է Նիկոլ Փաշինյանը, նրա ընտանիքի նկարներ են դրվում եւ այլն, որպեսզի իրանք ապահովեն իրենց լսարան։ Լսարանն ապահովելուց հետո դուք չգիտեք նրան ձեզ ինչ ինֆորմացիա կարող են մատուցել եւ ինչպիսի հասարակական կարծիք կարող են ձևավորել։ Ուստի որպեսզի դուք ապահով լինեք եւ չընթարկվեք սադրանքների, չլինեք ինչ-որ մեկի ձեռքի գործիքը, ապա պետք է շատ ուշադիր լինեք ու տեսնեք ինչ արդյոք սրանք կեղծ account-ներ են, արդյոք սրանք fake profile-ներ են, ու report անեք այդպիսի profile-ները, լինեք շատ ակտիվ սոցցանցերում, որպեսզի ռեպորտ անեք այդ պրոֆիլները, այդ նյուս կայքերը, այդ սուտ ինֆորմացիա տարածող կայքերը, եւ ճիշտ ինֆորմացված լինեք, որպեսզի կարողանաք ճիշտ կողմնորոշվեք, թե որ ուղությամբ պետք է գնալ։ Ուրեմն այսպիսով ես նորից կոչ եմ անում, որպեսզի այսպիսի թյուր կարծիքներ չստեղծվեն սասնածրերի նկատմամբ, ես չեմ, ինձ դուր չի գալի կարդալով այդ կոմենտները, հարկ չեմ համարում, որ այդպես կարելի արտահայտվել հերոսների նկատմամբ, որոնք նորպես մենք գիտենք, որ շատեր անարդար ձևով են նստած այսօր եւ համարվում են քաղ բանտարկյալ, եւ նաեւ չեմ ուզում կարծիքներ հնչեն հակառակը, որ գիտեք մենք ենք արել հեղափոխությունը եւ այլն, քանի որ այսօր բոլորիս համար պարզ էր, որ այս հեղափոխությունը պատկանում է ժողովրդին եւ արել է հատկապես երիտասարդությունը։ Ուրեմն եկեք ավելի հանդուրժող լինենք, ավելի համբերատար լինենք, ավելի հանգիստ ամեն ինչին նայեք եւ մի քիչ ավելի իրար շատ սիրենք։ Իսկ ես իմ հայազգին միշտ սիրել եմ, միշտ է սիրելու եմ, ինչ էլ որ ասեն իմ մասին, միևնույն է, դա իմ կարծիքը չի փոխելու ազգի նկատմամբ։ Ես իմ ազգին սիրում եմ, սիրելու եմ, պայքարել եմ, պայքարելու եմ։ Եթե ես հաշվի առնեի այն բոլոր կարծիքները, որի մասին շատ ասվեցին վերջերս իմ մասին, ինչ որ ասած գրվեց, դա արդեն 2 տարի է մասին գրվում է, ասվում է եւ այլն, ինձ էլ դավաճան էին անվանել իջ, բայց ես էլի պայքարել եմ, պայքարում եմ ու էլի պայքարելու եմ, միշտ իմ ազգի կողքին։ Շնորհակալություն այլո համար։